եւ ունեն հունական կամ ֆրանսիական խնձոր, որը վաճառվում է մեր շուկայում։ Ահա թե ինչ հրաշք տեղի ունեցավ մեր իրականության մեջ օրերի ընթացքում։ Հիմա հասկանանք, թե ինչպես ստացվեց, որ այս հրաշքը տեղի ունեցավ։ Ամսի 25-ին ամբողջ սոցիալական ցանցում արկային հետևյալ գրառումները։ Ծննդի անվտանգության պետական ծառայությունը էշի ականջում քննացավ։ Ուր է, կարող է մեռել են, խաբար չեն, կարող է պսակման են դնենք այդ հիմնարկի առջև, որովհետև մի վատ դեպք եղավ, մենք տեղյակ չենք։ Միայն այդ ամեն ինչից հետո բարեհաճեցին, ասեն, որ իրանք 3 օր ավիզիտելի գործ են անում։ Բապ լավ, ադրբեջանական խնձորի ուղղությամբ 3 օր գործ եք անում։ Դուք ինքներդ հասկանում եք, որ սպառողների կարիքն ունեք, չէ՞։ Եթե հաղորդակցության մեջ գրում եք, որտեղ տեսնենք, մեզտեղ եք ասել, այսինքն մեր կարիքն ունեն։ Բախեք 3 օր հետո ասում, որ մեր կարիքն ունեն։ Որովհետև ոչ մի բան չեն անում։ Որովհետև այն ինչը, որ մենք տեսանք երեք, այդ են բանից հետո էր, երբ որ առավոտյան մարդիկ գնացին դաշտ ու սկսեցին բացահայտել այս կեղտոտ սուտը։ Այ երբ որ հասկացան, որ արդեն մարդիկ բացահայտում են այս կեղտոտ ստախոսությունը, սկսեցին մի քանի վիդեո հրապարակել, որ չէ, տեսեք, այս մեկը արդեն անհերկելի է։ Այո, ուրախ եմ։ Ուրախ եմ, որ գոնե այդ մի քանի արկղը գնացին կտրտեցին։ Բայց մինչև հիմա քիչ են ասում, ասում են մենք հարցուփորձ ենք անում, հասկանում ենք ով է ումից են վեր։ Հալա որ այդ հարցուփորձը արել եք, հասկանում եք, մինչև հիմա քի մենք չգիտենք ով աներ մուծողը։ Ինչո՞ւ մեկը ներմուծելա, չէ՞։ Մինչև հիմա քի սրա մասին ինֆորմացիա չկա։